Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն երիասի ուղղությամբ ադրբեջանական սադրանքների հետևանքով իրանական կողմը իր ուղղությամբ զորքի տեղաշարժը իրականացրել, զորքի կուտակումը իրականացրել այդ հատվածներում եւ զորավարժությունների անվանտակ բնականաբար Ադրբեջանին փորձում է բաներ հասկացնել Իրանը։ Իրանը միակ պետությունն է, որ հայտարարեց, որ եթե լինի Սյունիքի միջանցք, ապա ինքը Ադրբեջանի եւ այդ միջանցքը հրահրողների հետ կունենա լուրջ խնդիրներ, եւ նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունը այս հարցով Իրանին դեմ դուրս չեկավ, որովհետեւ Ռուսաստանը, Թուրքիան ու Ադրբեջանը միավորվել էին մեկ գաղափարի շուրջ, որ Հայաստանը պետք է Ադրբեջանին տրամադրի միջանցք, իսկ Իրանը ասում է, որ Հայաստանը չպետք է Ադրբեջանին տրամադրի միջանցք, որովհետև դա Հայաստանի որոշելիքն է, իսկ Հայաստանը իր ինքնիշխան տարածքի տերը եւ տիրակալն է։ Ադրբեջանը, Ռուսաստանը եւ Թուրքիան չեն կարող սպառնալիքի լեզվով խոսել Հայաստանի հետ։ Երասխի ուղղությամբ կրակոցները եղել են նաեւ հայկական դրոշի ուղղությամբ, որը Հայաստանում համարվում է ամենաբարձր դրոշը, եւ դրոշը պատրվել է ադրբեջանական կրակոցների հետևանքով, այնուհետև փոխարինվել է նորով։ Ինչ է ուզում Ադրբեջանը? Կրակում են դրոշի վրա մարդկանց ուղղությամբ, գյուղացների վրա, եւ այս ամեն ինչի հետևանքով քաղաքացիական շրջանակներում զոհեր են լինում։ Այս ամեն ինչը նշանակում է հետեւյալը, որ Հայաստանը թույլ է տալիս, որ Ադրբեջանը կրակի, Հայաստան համապատասխան պատժիչ գործողությունների չի դիմում կամ դիմում է շատ թույլ ձևերով։ Միջազգային հանրության վրա հույս ենք դրել 2020 թվականից մինչև այսօր կրակում են։ 2020 թվականի պատերազմը միջազգային հանրությունը չփորձեց կանգնեցնել, պատերազմը կանգնեց այն ժամանակ, երբ Հայաստանը որոշեց, որ այլևս չի կարող պայքարել կռվի դեմ եւ պետք է ստիպված հողեր հանձնի, եւ միայն այս դեպքում կանգնեցվեց պատերազմը։ Այլ որևէ տարբերակ Հայաստանին չի առաջարկվել, այլ որևէ ձև չեն ասել եւ հիմա էլ չեն ասում։ Եվրոպան, Ամերիկան լռում է, որովհետեւ Ադրբեջանի հետ սերտորեն համագործակցում են, որովհետեւ Հայաստանում Ռուսաստանը ունի իշխանություն եւ Հայաստանը իրենց համար համարվում է Ռուսաստանի տիրապետության տակ գտնվող երկիր, որին իրենք ցանկություն էլ չունեն օգնելու, աջակցություն ցուցաբերելու, եւ դրա համար էլ իրենք անում են ինչ որ ցանկանում են, եւ Հայաստանը, երբ մակում անվտանգություն է մուրում, Հայաստանին ասում են՝ գնա դիմիր Ռուսաստանին, որովհետեւ մենք քեզ օգնելու անհրաժեշտություն չենք տեսնում, դու ես ընտրել, որ Ղարաբաղում լինի ռուսների խաղաղապահական զորքը, դու ես ընտրել, որ Գյումրիում լինի ռուսական ռազմաբազան, ուրեմն դու էլ պետք է ռուսների հետ գնաս խոսես, տեսնես ռուսները ինչ են ասում։ Ռուսներն էլ միշտ տիրացել են Հայաստանի ամեն ունեցվածքին, Հայաստանի տարածքներին, Հայաստանի կոմունիկացիաներին, եւ հիմա էլ այդ ամեն ինչը օգտագործում են մեր դեմ, որ իրենք են այստեղ գեր իշխում եւ իրենք են Հայաստանին կախվածության մեջ գցողները, իսկ Հայաստանը պետք է ենթարկվի իրենց ներկայացրած կարգու կանոններին։ Հայաստանը չի ուզում ենթարկվել, բայց Հայաստանը փոքր պետություն է, եթե չունես գործընկերներ, ինչպիսին Միացյալ Նահանգները կարող են լինել կամ Ֆրանսիան, գործընկեր ասելով ռազմավարական դաշնակիցների նկատի ունենք, ապա Ռուսաստանին հանելը Հայաստանից այդքան էլ հեշտ եւ իմաստուն որոշում չի լինի։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն, երեկ Մոսկվայի երկնքում հայտնվել են հերթական անգամ ուկրաինական անօթաչու թռչող սարքեր, որի հետևանքով ամբողջ բնակչությունը խուճապի է մատնվել։ 15 միլիոն բնակչություն ունեցող Մոսկվա քաղաքը գնալով դատարկվում է։ Բոլոր նրանք, ովքեր որ ունեն փախնելու հնարավորությունը, իրենք դիմում են այդ փախուստին, որպեսզի կարողանան փրկվել եւ չտեսնեն այն, ինչ որ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղում։ Ռուսաստանի Դաշնության երիտասարդությունը անխոս լքել է սեփական երկիրը, նաեւ ժամանել են Հայաստան մեծ թվով ռուսներ, բայց հիմնականում իրենք նախընտրում են այլ, ավելի մատչելի երկրներ,
որտեղ որ իրենց հնարավորությունը տրվում գտնվել, այսինքն առանց վիզայի կարող են մուտք գործել տվյալ երկրներ եւ այնտեղ մնալ որոշակի ժամանակահատված։ Հայաստանը համարվում է տարածաշրջանի ամենաթանկ երկիրը, Երևանը համարվում է տարածաշրջանի ամենաթանկ քաղաքը։ Թանկության մեջ ներառված է տների վաճառքի գինը, տների վարձակալության գինը եւ նաեւ սնունդի գինը, ամեն ինչի գները համեմատած այլ քաղաքների, օրինակ Թիֆլիսի։ Թիֆլիսում ավելի մատչելի է, քան Երևանում։ Սա աղետալի փաստ է, այստեղ գովասանքի որևէ բան չի կարող լինել, որովհետև այստեղ, եթե համեմատենք օրինակ Երևանը Թիֆլիսի հետ, այնտեղ ավելի մեծ հնարավորություններ են տրվում քաղաքացիներին, քան Երևանում, այնտեղ ավելի քիչ կա աղքատության ցուցանիշ, քան Երևանում, եւ այնտեղ ավելի մեծ քանակությամբ զբոսաշրջիկներ են ժամանում, քան Երևան, ինչը որ չի կարող իհարկե գովասանքի արժանիք դառնալ, երբ որ խոսում են, թե Հայաստանում ամեն ինչ թանկ է եւ Հայաստան այդքան բարգավաճել է, որ Երևան եկողները պետքա թանկ վճարեն դրա համար։ Դուբայ մեկնելը ավելի մատչելի է նստում մարդկանց վրա, քան Երևան գալը, որովհետև այստեղ բավականին մեծ գումարներ պետքա մարդիկ ունենան, որպիսի զբոսաշրջային ինչ-որ վայրերում կարողանան հյուրանոցներում մնալ կամ տներ վարձել, օրինակ Երևանի կենտրոնում բնակարանների ամսավարձերը սկսում են $1,000, որի հետևանքով որևէ զբոսաշրջիկ չի կարող Երևանում մշտական կամ երկարաժամկետ բնակություն հաստատել, մինչև օրինակ պատերազմի ավարտը։ Սա ստեղծում է մի իրավիճակ, մարդիկ գալիս են հույս ունենալով, որ Երևանում կկարողանան մինչև պատերազմի ավարտը մնալ, ու տեսնում են, որ այստեղ ամեն ինչը թանկ է, այստեղ աղքատության մակարդակը բարձր է, որովհետև աշխատանքի հնարավորություններն են քիչ, նաև ամեն ինչ շատ թանկացել է, եթե մարդիկ կարողանում են նույնիսկ աշխատել, իրենք այդ աշխատամարձով վճարում են տարբեր վճարներ, պետական, եւ սնունդ են գնում, տան վարձ են տալիս կամ կոմունալ ծառայությունների համար են վճարում, ու իրենք հասնում են զրո մակարդակի, որ որևէ բան իրենք չարեցին իրենց կյանքի համար, ուղղակի աշխատեցին, որպեսզի գոյատևեն։ Եվ այս քաղաքը հանդիսանում է տարածաշրջանի ամենաթանկարժեք քաղաքը։ Պետական մարմինները չեն կարողանում վերահսկողություն սահմանել թանկացումների վրա, եւ Երևանում տների